Կանանց միջազգային օրվա մարտի 8-ի առթիվ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը ուղերձ է հղել, որում ասված է. Գարնանային սպասված ու գեղեցիկ տոնի կանանց միջազգային օրվա առթիվ սիրով շնորհավորում եմ կանանց, մայրերին, աղջիկներին եւ քույրերին։ Բնությունը զարթոնք է ապրում, որի մեկնարկն ազդարարվում է տոնական տրամադրությամբ, մեր կողքին ապրող կանանց մեծարելու, նրանց դերը մեր հասարակության մեջ եւս մեկ անգամ կարեւորելու եւ շեշտադրելու լավագույն հնարավորությամբ։ Թանկագին կանայք, մայրեր, քույրեր եւ աղջիկներ, ձեր ստեղծագործ միտքն ու հոգատար ձեռքն ամենուր են, դուք մեր կյանքին հաղորդում եք բովանդակություն եւ գույն, մեր իրականությունը դարձնելով ներդաշնակ եւ հավասարակշռված։ Այս դժվարին ժամանակներում էլ մեծ պատասխանատվությամբ ու պատվախնդրությամբ դիմակայում եք մեր երկրի, համայնքի առջև ծառացած մարտահրավերներին եւ միաժամանակ հաջողությամբ հաղթահարում դրանք։ Մարտահրավերներն ու դժվարություններն ամենուր են, իսկ կանայք կրկին իրենց բարձրության վրա են, հավատարիմ իրենց առաքելությանը, ընտանիքում ու աշխատավայրում, մասնագիտական եւ հասարակական գործունեության մեջ։ Սիրելի կանայք, դուք ընտանիքի հոգատար ու սիրագորով մայրեր եք, պատվարժան տանտիկիններ, նվիրված կանայք, երաշխավորը ձեր ընտանիքի ամրության ու պահպանության, ձեր զավակների դաստիարակության, լիարժեք քաղաքացիներ դարձնելու գործում։ Այս տոնական պահին ցանկանում եմ առանձնակի շնորհավորել հայոց բանակում իրենց պարտքը կատարող զինվորների մայրերին։ Թող ձեր աչքերը միշտ ժպտան երջանկությունից ու փայլեն հպարտությամբ ձեր զավակների հաջողությունների եւ բարի լուրերի սպասմամբ։ Ցանկանում եմ իմ երախտիկի ու խոնարհումի խոսքերը հղել այն կանանց, որոնք Արցախյան հերոսամարտերում տվել են թանկագինը իրենց զավակներին ու ամուսիններին։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո Սևան համայնքը մեծագույն պատասխանատվությամբ ընդունեց Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր կանանց ու աղջիկներին, մայրերին ու քույրերին, որոնցից շատերի համար Սևանը դարձել է բնակավայր, որտեղ նրանք տեսնում են իրենց երեխաների ապագան, իսկ տեղական իշխանությունն էլ ակնկալում է նրանց ակտիվ եւ գործուն ներգրավվածությունը համայնքային կյանքի տարբեր ոլորտներում։ Սիրով շնորհավորում եմ Սևանի բնակիչներ դարձած կանանց, մաղթում նրանց հոգու կորով, առողջություն, հավատ եւ վստահություն ապագայի նկատմամբ։ Սևանը հպարտանում է համայնքում ապրող ու արարող կանանց հաջողություններով ու ձեռքբերումներով, գնահատում նվիրյալ աշխատանքը ու գործունեությունը, որի շնորհիվ մեր համայնքը դառնում է առավել ներկայանալի ու տեսանելի։ Սևան համայնքի հարգարժան մայրեր ու կանայք, աղջիկներ եւ քույրեր, հրաշալի տոնի մարտի 8-ի առթիվ ընդունեք իմ Սևան համայնքի ղեկավարի աշխատակազմի, բնակավայրերի վարչական ղեկավարների եւ համայնքի ավականու ամենաջերմ բարեմաղթանքներն ու շնորհավորանքները։ Մաղթում եմ ձեզ լավատեսություն եւ բարեկեցություն, առողջություն եւ արևշատություն։ Թող ձեր կյանքը իմաստավորվի անձնական եւ աշխատանքային հաջողություններով, բարձր տրամադրությամբ եւ դրական զգացողություններով։ Ցանկանում եմ ձեզ խաղաղություն, սեր եւ երջանկություն։ Երբեք չկորցնեք ձեր հոգու եւ մտքի լույսը, եղեք առողջ ու կենսախինդ։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյան։